100 հայ նկարչի 100 կտավ անձնավորյան շնչով։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության նախաձեռնությամբ մեծ շանսոնիեի Մեգդարիա Հոբելյանի առիթով անվանի արվեստագետները վրձնել են հայտնի եւ սիրված լա բոհեմ երգը։ Մեզ համար կարևոր է, որպեսզի հոբելյանական տարին ոչ թե լինի միագից, օրինակ երբ որ երաժշտի մասին ենք խոսում, միայն համերգային ծրագրերով արժանավորենք նրա հոբելյանը, այլ բազմապիսի արվեստային ձևեր ու միջոցներ օգտագործենք, եւ այսօր տեսնում ենք, որ սա հաջողված նախագիծ է, որովհետեւ յուրաքանչյուր կտավը մի տեսանկյուն է ներկայացնում Ազնավուրին, նրա արվեստին, լա բոհեմ երգին, ֆրանսիական այդ միջավայրին, բոհեմական, ու կարծում եմ, որ այս նախագիծը կարող է նաև շարունակություն ունենալ։ Բոհեմ ցուցահանդեսին նախագծի հեղինակները պատրաստվել են մոտ 1 տարի։ Յուրաքանչյուր նկարիչ յուրովի է պատկերել Ազնավուրին եւ բոհեմական միջավայրը, եւս մեկ նվեր արվեստասերներին։ Տպագրվել է պատկերագիրք, որում ներառված են բոլոր 100 նկարները։ Մեծն շանսոնիեի, ուրեմն 100-ամյակի միջոցառումների ցանկում նաև ընդգրկվեց այս նախագիծը, որը շատ հետաքրքիր է, ամեն մեկը յուրովի պատկերացրել եւ ստեղծագործել է, եւ նաեւ տպագրվել է կատալոգ, որում զետեղված են նաեւ ամեն նկարչի խոսքերը, թե ինչ է իրենց համար լա բոհեմը։ Կարծում եմ, որ նման ցուցադրություններում պատկերագրքերը շատ լավ միջոց են, որպեսզի այդ ցուցահանդեսները ապրեն, նույնիսկ այն բանից հետո, երբ որ դադարում են լինել պատերին, եւ այդ իմաստով սա նաեւ մեր ժամանակակից արվեստագետների, նկարիչների տեսանելիության բարձրացման մի շատ լավ օրինակ է։ Հայաստանի ժողովրդական նկարիչ Վլադիմիր Մարկարյանը Վալմարը լա բոհեմն ընդգրել է շանսոնիեի կատարմամբ նրա Նյու Յորքյան համերգաշարի ընթացքում, տպավորված է մինչև օրս։ Կարծում է, որ ազգի ճանաչելիության գործում կարևոր գործ ունեն մշակույթն ու մշակույթի գործիչներին արժևորելը։ Ես կուզենամ, որ այս ցուցանդեսը մի քանի տեղ ևս ցուցադրվի, դա բան է տալիս, իմպուլս է տալիս, դա միտք է տալիս եւ նկարիչին, եւ հասարակության, եւ մարդկանց, մարդիկան ասեն մի քիչ հեռու են երաշխումից, թո կնա լսեն երաշխում, թո շան լսեն, թո հասկանան ինչ բան է, ինչ է, ոնց է մտու մեջը դուս գալի։ Յուղաներկեր, կոլաժներ ու անձնավորյան տրամադրություն։ Ժամանակակից ստեղծագործողների 100 կտավները բացահայտում են մեծ հայի Շառլ Անձնավուրի բարձր արվեստը, նրա զգացողություններն ու ներդաշնակությունը երաժշտության մեջ։ Ցուցահանդեսը նկարիչների միությունում բաց կլինի մինչև նոյեմբերի 19-ը։ Յուրավահանյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր,